Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ։ Օրը ուրբաթ է, իսկ եթե ձեր լեզվով ուրբաթ նշանակում է ոսկու օր, ուրեմն դուք ճապոնացի եք։ Ինչի եք մեզ նայում։ Գնացեք ձեր ճապոնական գործերով զբաղվեք։ Իսկ եթե ձեր լեզվով ուրբաթ նշանակում է մի հատ միացրեք առաջին ալիքը, այլ կերպը սկսվել է, ուրեմն դուք հայ եք։ Ու իմացեք, որ տիեզերքը հենց մեր շուրջ է պտտվում։ Եթերում այլ կերպն է։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Այսօր ես կրկին ունեմ շատ տաղանդավոր հյուրեր, շատ ակտիվ, հեժ մարդիկ, ինչպես ասում են, մինչև նկարանում սկսել են նրանք շատ ակտիվ են, տեսնենք խաղում ինչպես հանդես կգան, ներկայացնեմ նրանց։ Այսօր մեզ հետ խաղալու են դերասանուհի Լուիզա Մելքոնյանը։ Այլ կերպ ասած, ինչ խոսք, մնջախաղի թագուհին, այսինքն անխոս մնջախաղի թագուհին։ Ծափահարենք Լուիզային։ Լավ, հա։ Նրա հետ նույն թիմում կլինի դերասանուհի պարուհի Հայարփի Զուռնաչյանը։ Այլ կերպ ասած, միակ մարդը, որ խաղում է, պարում է, մի հատ էլ հասցնում է թավ ջութակ նվագել։ Այո։ Տեսեք, ինչեր եք իմացաք ձեր մասին։ Նրանց դեմ կխաղան դերասան Կարեն Խաչատրյանը, այլ կերպ ասած, մարդ, ով իր մարմնին ավելի լավ է տիրապետում, քան Մեսին գնդակին։ Եվ նրա թիմակիցը կլինի դերասանուհի Հռիփսիմե Նահապետյանը, այլ կերպ ասած, Հայաստանի Կարմենը։ Եվ ձեզ հետ կլինի Տարոն Իսպիրյանը, այլ կերպ ասած, շորասազ են թիթիզ պուպուշ տղեն, որ էս մի քանի շաբաթ ա դուք հետևում եք։ Ինչպե՞ս եք, ընկերներ, ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ լավ։ Լարված, լավ։ Այլ կերպ շատ եք խաղում։ Ընդհանրապես։ Բացարձակ, երբեք չենք, առաջին անգամ ենք խաղում։ Սուտ է, ես կասեմ ճշմարտությունը, այո։ Ես առաջին անգամ եմ խաղում։ Տեսեք, Կարեն և Լուիզա, հատկապես ձեզ է վերաբերվում, քանի որ դուք մնջախաղի թատրոնից եք, և բառերը ձեզ չեն օգնում ձեր խաղի մեջ, այս դեպքում հակառակն է, ժեստերով պետք չէ բացատրել, այստեղ ժեստերը արգելված են։ Խնդրում եմ, սա ֆիքսենք, գիտեմ բարդ է լինելու, բայց հենց խաղը դրանում է կայանում, որ բարդ լինի։ Ես ձեզ մաղթում եմ թեժ, լավ պայքար, մոռացեք, որ դուք իրար սիրում եք, դուք այսօր պետք է իրար չսիրեք։ Բայց մենք իրար չենք էլ սիրում։ Չեք սիրում իրար։ Շատ հավես է։ Մեր հաղորդման ֆորմատը հենց այդպիսինն է։ Ես ձեզ մաղթում եմ բարի խաղ, լավ խաղ։ Դե ինչ, ներկայացնեմ առաջին փուլի կանոնները։ Մասնակիցներին տրվում են քարտեր, որոնցից յուրաքանչյուրի վրա գրված է 7 բառ։ Նրանք պետք է 1 րոպեում կարողանան թիմակցին բացատրել այդ բառերը այլ կերպ, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Բացատրելիս քարտի վրա գրված բառերի հերթականությունը պահպանելը պարտադիր չէ։ Եթե քարտի բոլոր 7 բառերը գուշակել են, բայց դեռ ժամանակ է մնացել, մասնակիցն իրավունք ունի վերցնել հաջորդ խաղաքարտը։ Յուրաքանչյուր գուշակած բառ մեկ միավոր է։ Պարզ է։ Այո։ Պետք է մեկական մասնակից ամեն թիմից հիմա խաղա քար մկրատ թուղթ խաղը և որոշենք ով է սկսում մեր այսօրվա երեկոն։ Չէ, մեզ Դուք լավ եք քար մկրատ Մեզ մի թուղթ զիջեք, խաղից։ խնդրում եմ։ Այո, բայց խաղացեք Հռիփսիմեի հետ։ Լուիզան և Հռիփսիմեն։ Արդեն դուրս չի գալիս, արդեն ձեզ իսկապես չեմ Եկեք, սիրում։ եկեք մեկից տեսնենք։ Հաղթողը կորոշի ով է սկսում։ Գնաց։ Հռիփսիմե։ Ոյ, լարված եմ։ Լուիզ։ Ահա։ Ահա։ Ոչ։ Վա։ Ինչ է կատարվում։ Երեխեք ջան, մտի, նորմալ խաղացեք, էս ինչ է վայ։ Չինգա, չունգ, չինգա, չունգ։ Ահա, վերջապես, վերջապես Լուիզան հաղթեց։ Չէ, մենք Լուիզա, դուք Շատ որոշեք։ թեժ պայքար էր, չէ՞, ինչ խոսք։ Արդեն այստեղ առաջին փուլը ինձ համար ավարտվել է արդեն։ Լավ, ես կսկսեմ։ Հա։ Կարող եմ ես սկսեմ։ Ապրեք, եկեք ծափահարենք այս աղջկա խիզախությանը։ Սկսված է 1 րոպեն, այո։ Այն որ երաժշտության ինչ է լսել։ Մեղեդի։ Չէ, ուրիշ, որ ասում են լավ ինչ ունես, լսում ես։ Շարժումները ճիշտ ես անում։ Լավ, ապրես։ Ճիշտ է, շարունակեք։ Ֆիլմը ինչ ունի, ասենք կոմեդիա, դրամա, Ժանր։ ապրես։ Ճիշտ է, շարունակեք։ Բանը, ինչի վրա ենք հաց ուտում։ Ափսե։ Սեղան։ Ահա, ինչ սեղան կարա լինի, Ճաշասեղան։ Որի դրա վրա ինչ անենք։ Մի Մատիտը չէ, մատիտը չէ։ Գրիչ։ Ինչ Գրչասեղան։ Տառը հանի։ Գրչասեղան։ Մեջտեղի տառը։ Սեղան։ Կպցրու։ Գրչասեղան։ Շարունակեք, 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 Լավ, ժամանակ մի կորցրեք։ ինչ մեքենա կարա լինի, որ շատ բան է կարողանում վրան։ Բեռնատար։ Ճիշտ է։ Էս ինչ է, որ ասում մի տեղ էդ ինչ ա լինում։ Ցավում է։ Ահա, ու ես ասում եմ, էդ ինչը Ցավազրկող։ Էդ ինչը Հեռացնել։ Էդ ինչը, էդի Ցավը տանեմ։ Ապրես։ Բանը, ինչ են անում կտավի վրա, ինչ Նկարել։ Ինչ, չէ, ինչ անել։ Լավ, այն որ ասում ինչ որ մի բան ասում են, խնդրում եմ, արագ ինչ արեք, որ ես Հեռազանգել։ բան պետք է անեմ։ Արագացրեք, Լավ, ի՞նչն են կանգնացնում, ում կա խոսքի։ Ստոպ, Թամանյանի, ստոպ, ստոպ, ժամանակը։ Լուիզ է բառը սկսել էր արդեն խաղը, եղեք չի։ Ժամանակն ավարտվեց։ Գրասեղան, գրչասեղան։ Վայ, Բոլորս հանելիք վրացել են Լուիզը։ Բառն էր, Լուիզը։ Բայց ես չեմ լսում։ Քանի բառ եղավ, կներեք, եթե 4 միավոր վաստակեցիք դուք։ 4 միավոր, շնորհավորում եմ ձեզ, Ռիփսիմե։ Այո, Հերթը ես ձերն է։ եմ հաջորդը։ Ես գիտեմ, որ դուք լսել եմ ասեկոսներ են պտտվում քաղաքում, որ դուք ագրեսիվ խաղաք։ Կարճանը շատի։ Դե ինչ, Ռիփսիմե, առաջին 1 րոպեն սկսված է։ Գնաց։ Դպրոցում ինչ ունես, տգեղ կամ բան։ Ձեռագիր։ Ապրես։ Ճիշտ է։ Տգեղ ձեռագիրը ինչ է, չէ, լավ։ Գնում ես խանութ, ինչ ես անում։ Մանր մունր, Գնումներ։ ուրիշ ձև Առևտուր։ ավելի Ճիշտ է, ճիշտ է, ապրես։ ճիշտ է, շարունակեք։ Ավելի տեմպով, ավելի ակտիվ Ռիփսիմե։ Գիրքը որ կարդում ես, որ չմոռանաս որտեղ ես կանգնել, ինչ ես դնում արանքում։ Էջանիշ։ Ճիշտ է, Ապրես։ ճիշտ է։ Երբ որ ջղայնանում ես, ուրիշ ձև։ Զայրանալ։ Այբուբենի երկրորդ տառով։ Չի կարելի, չի Բարկանալ։ կարելի այդպես Չի ասել, կարելի։ շարունակեք, դուք Լավ, խաղականներից դուրս գործեցիք։ Գնում ես բան, խանութ, առավոտը հաց, առավոտը առնես, որ պանիր դնես մեջը ուտես։ Հաց։ Իսկ ինչ է առավոտվա այդ հարցնում ես այսօրվա, է, այսինքն Թարմ, թարմ ապրես, հաց։ Ճիշտ է, ապրես։ ճիշտ է։ Էսի ինչ են քշում, ինչի վրա են երեխեքին, չէ, սխալ բան եմ Ասես հասկացել։ կասեմ, ասեմ։ Հա, օրինակ ուշանալը բան է, մարդու մեջ ինչ է։ Տագնապ։ Այդ քո վատ կողմերը, քո ինչն է։ Սովորությունները։ Ու վատ, վատ։ Ստոպ, Սովորույթ։ ստոպ, ստոպ, ստոպ։ Թերություն։ Թերությունները։ Թերություն բառներ, սիրելի ընկերներ, դուք փոքր-ինչ կանոններին չհետևեցիք Ռիփսիմե եւ վաստակեցիք 3 միավոր։ Շատ հետ չեք։ Առայժմ խաղը նոր է սկսել, առջևում լիքը լավ փուլեր կան, այնպես որ մի ընկճվեք։ Լուիզա, հերթը ձերն է։ Ես պատրաստ չեմ։ Ձեր առաջին 1 րոպեն սկսված է։ Գնացինք։ Որ գնում ես դատարան, ում հետ ես գնում դատարան, որ քեզ պաշտպանի։ Դա պաշտպանը, իրավաբան։ Ապրես։ Ճիշտ է։ Ինչով են տղաները, որ թրաշ ունի հիմա Կարենը, ինչ է անում։ Որ չլինի։ Ահա, թրաշել, սափրել։ Դա այդ Սափրվել, սափրիչ։ Ճիշտ է, ճիշտ է, Այն տոնը, որ իրար ջրում են։ Ահա, Որ տոնն է։ Իմ սիրած տոնը։ վարդավառ։ Ապրես։ Վարդավառ։ Ճիշտ է։ Ինքը հարվածային գործիք է։ Բարաբան։ Հայրեն, հայրեն։ Ինչն է սառից թափ տալիս։ Թմբուկ։ Ապրես։ Ճիշտ է, ճիշտ է, բրավո, շատ լավ եք Լսի, բացատրում, գիտես, այն որ ես քեզ այդքան շատ չեմ սիրում, բայց միշտ սենց որ լավ բաներ եմ ես քեզ ասում, այդ ի՞նչ է նշանակում։ Հաճոյախոսել։ Ճիշտ է, բրավո։ Լսի, ժանրեր ասա, ժանրեր ասա, երաժշտական, երեք տառով։ Ջազ։ Չէ, չորս տառով։ Մյուս երկու տառ կրկնվում է։ Ջազ, չէ։ Փոփ։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, բայց այստեղ հուշում կար։ Երկու տառ կրկնվում է։ Հա, բայց այդպես չի լինում։ Դա կոնկրետ հուշում է։ Եթե դուք ինձ հիմա երկրորդ ժանրը ասեք, որտեղ երկու տառ կրկնվում է, զազ պետք է ասեք, իսկ զազը ֆրանսուհի երգչուհի է։ Այո, Եվ այս ուրախ նոտայի վրա ես ուզում ասել, որ չենք հաշվում այդ միավորը։ Դուք վաստակեցիք 5 միավոր։ Շատ լավ է, շատ լավ է։ Այո, վաու, վաու, սազում է, վաու, այս պահին։ Խոսենք նրանց։ Կարեն։ Կարեն, հերթը ձերն է, առաջին շրջանը ամփոփելու, 1 րոպեն սկսված է։ Ինչով են մարդիկ ինչ-որ բան նկարում։ Վրձին։ Չէ, ավելի վիզուալ տարբերակը։ Վիզուալ։ Հեռախոսի վրա էլ կա։ Էկրան, պլանշետ։ Հա, այդ ինչ են ասում այդ սարքին։ Ինչ սարք։ Հեռախոսի վրա որ կա, ինչ Հա, է։ կամերա։ Հայրեն։ Հայրեն։ Խցիկ։ Հայրեն։ Ֆոտոխցիկ։ Ինչ խցիկ։ Տեսախցիկ։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, Իսկ շարունակեք։ չափերի միավոր։ Ահա, տոննա, գրամ, կիլոգրամ, սանտիմետր։ Իսկ ավելի բանը, Հեշտ կարող եք ասել, դրա հականիշը։ հա, մեծ։ Փոքր։ Հա, ես կարող եմ, ես չգիտեմ։ Կարեն, ես կօգնեմ։ Որ գնում են, որտեղ տալիս են ոսկի, որպեսզի գումար Ահա, ստանան։ Ինչ է։ լոմբարդ։ Հայրեն, հայրեն։ Հայրեն Ինչ ես ասում դնում, եմ, ինչ ես դնում։ գրավատուն։ Ճիշտ է, ճիշտ է։ Լավ, ես մի վայրկյան։ Որ գնում ես, նստես թեյ խմես, թեյ չէ, բայց, ըհը։ Սրճարան։ Իսկ դրա գոլի Տաք, Չէ։ սուրճ։ Տաքի հակառակը լավ որ։ Սառը սուրճ։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է, ապրեք, ապրեք Կարեն։ Տեմպը վատն է, բայց խաղը Քայլել արագ Վազել։ ապրես։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Կա շատ լավ է։ Ստոպ, Գրքի մեջ ինչ ստոպ, են դնում։ Ստոպ, ժամանակը Ինչի՞ն է լավ ավարտվեց։ էր։ Չէ, նամականիշը նամակի վրա են։ Նամականիշը, այո։ Տեմպը դանդաղ էր, բայց դուք բավականին արդյունավետ եք խաղացել, 5 միավոր եք վաստակել։ Այս փուլի առաջին շրջանը ավարտվեց, երկրորդ շրջանին ենք անցնում։ Կանոնները չեն փոխվում, տեմպը կարող է փոխվել եւ էմոցիաները կարող են գալ առաջի պլան, որպեսզի դուք ավելի վատ խաղաք։ Դե ինչ, Հայարփի։ Պատրաստ եք։ Այո։ Քանի րոպե տամ։ Մի րոպեն լավ է։ Շատ լավ է։ Ինչ լավ աղջիկ եք։ Գնացինք, մեկ րոպեն սկսված է։ Այն որ ամիսը բաղկացած է ինչերից։ Օրերից։ Ու մենք ինչի մեջ Ժամ։ ենք այդ նայում, որ Ժամացույց, օրացույց։ Ճիշտ է։ Ապրես։ Բան այն որ որտեղից գնամ ջուր խմեմ։ Աղբյուրի Ապրես։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Բանը փողը ինչի մեջ է միշտ լինում սենց։ Շրջանառության։ Ապրես, բառը։ Շրջանառել։ Չէ, Շրջան։ Շրջանառություն։ Ապրես։ Շրջանառվել։ Ահա, այն որ ինչի մեջ ես ընկնում ու խեղդվում ես, չես կարողանում դուրս գաս։ Չէ։ Պարտքերի։ Չէ, չէ, չէ։ Այո։ Սենց է ինքը բանն է, որ մարդիկ մտնում են գնում են ու Լող, ծով, Չէ, օվկիանոս։ չէ, բայց ինքը սենց կանաչ գույնի Բա, բան հա, է։ բա, Վայ, ճահիճ։ Այո, այո, շարունակեք։ Բանը, ինչ ես դու միշտ մեքենայի մեջ դնում։ Ակնոց։ Ապրես, բայց ինչ ակնոց։ Արևային ակնոց։ Ապրես։ Ճիշտ է, ճիշտ է։ Բանը, որ գնում ենք, որ ասենք կոկորդս ցավում է, ուր որտեղ եմ գնում, որ Հիվանդանոց։ առնեմ այդ խմեմ։ Դեղատուն։ Իսկ այդ մարդը, որ այդ սաղ սարքում է։ Դեղագործ։ Ճիշտ է, Ապրես։ ճիշտ է, Այգում շարունակեք։ ինչ անել։ Վազել։ Չէ, Այգի ուղղակի, քայլել, զբոսնել։ Ճիշտ է, ճիշտ է, անցեք մյուս քարտին, անցեք մյուս քարտին։ Բան են, որ Հեշտ է նայ ասա, արա։ եկեղեցի բակերում։ Ժամանակը ավարտվել է։ Քանի բառ ասա։ 7 միավոր։ Մեկ խաղաքարտ ամբողջովին դուք գուշակել Այո։ եք։ Ապրեք Հանդիպ շատ ես Հայարփի, Ռիփսի մեջ տեսեք ինչ հակառակորդներ ունեք։ Ես ձեզ տալիս եմ 1 րոպե։ Փոքր ժանրը գրականության մեջ, փոքր։ Առակ արծ Ուրիշ ձև։ Ես քեզ ինչ եմ հեքիաթը անում։ պատմում ես։ Այդ դրա ժանրը։ Պատմողական։ Պատմ Պատ Բայ Վերջավոր, լավ։ Հայաստանի հանրա պետություն։ Ճիշտ է։ Ապրես։ Բանը, տնակներում, խրճիթներում, որ լավ։ Ասեք, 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 Արևի հակառակը, Լուսին։ իսկ երբ որ ինքը ամբողջական է, Լիալուսին։ Ճիշտ է։ ապրես։ Ջրի մեջ ով է բան անում, լողում, կենդանի։ Օծ։ Ինչը։ Ջրային, հա։ Ջրի մեջ ով է։ Ձուկ։ Ահա, ձկան այդ վրայի բաները։ Թրթու, ինչ են ասում։ Ուրիշ ձև։ Ուրիշ Ճիշտ ձև։ տալով ես Թեփուկ, սկսել։ Ավելի տեմպով, Ռիփսի, ավելի տեմպով, ափսոս։ Անցի, անցի։ Լսի, այն որ ձեռքի վրա հինգատ կա։ Մատ։ Ու որ ինչ տա կտրվում վազելուց։ Շունչդ, մատնաշունչ։ Ճիշտ է, ստոպ, ստոպ, ափսոս։ Թեփուկ։ Թեփուկ։ Այն մեկն էլ բանն էր Ձկան առաջինը։ Առաջինը պատմվածքը։ Պատմվածքը։ Դուք վաստակեցիք 3 միավոր։ Եթե 0 չէ, արդեն լավ է։ Իհարկե։ Լուիզա, միշտ ապեք։ 1 րոպեն սկսված է։ Հովհաննես Թումանյանը, Պարույր Սևակի, իրանք Գրող։ ինչ է, ենթադրենք ես ինչ որ բան եմ գրում, դա իմ ի՞նչն է։ Ի՞նչն ես պաշտպանում։ Դիպլոմային աշխատանք։ Լավ։ Անցեք, անցեք հաջորդ բառին։ Նայ, հիմա ես ուզում եմ քեզ Ռիփսիմեի հետ ծանոթացնեմ։ Ես ինչ եմ այդտեղ դուրս Միջնորդ։ գալի։ Ճիշտ է, Ապրես, բրավո։ տան ամենավերևը ինչ, չէ, կներեք։ Սանհան Բառը Լավ, օգտագործել եք շարունակ։ Սուրճը, սուրճի հակառակը։ Թեյ։ Ահա, այդ Թեյարան։ ով որ Թեյավաճառ։ ապրես, ահա։ Թեյա Լսի, դու ինչ։ շատ ինչ Թեյավաճառ։ Ոչ, թեյավաճառ չի։ Թեյավաճառ չի։ Բառը։ Հա, չէ, որ մատուցողին վերջում ինչ ես թողնում։ Թեյավճար։ Այո։ Ապրես։ Լսի, ինչ շատ լավ աղջիկ ես, է։ Ուրախ զվարթ։ Չէ, որ սարքում ես։ Ա, էփող թափող։ Մի քիչ հայերեն ասա։ Եփել թափել։ Այո, այո։ Եփես թափես։ Պատերին որ չեն մաքրում, բան ինչ ա լինում։ Վերևում։ Սան, սարդոստայն։ Ճիշտ է, Ապրես։ ճիշտ է, բրավո։ Լսի, մենք հիմա ծովում պարկած ինչ ենք անում։ Արևայրուք։ Չէ, այդ Հանգստանալ։ ամեն ինչը ինչ ենք անում։ Վայելել։ Ճիշտ է, Ապրես։ ճիշտ է։ Հիմա դու ասա, Հովհաննես Թումանյան, Պարույր Սևակ, Գրող։ Ստոպ, նո, ստոպ։ հեղինակ։ Հեղինակ, հեղինակ։ Ինչ իրավունք, հեղինակային Հեղինակ, իրավունքով մի քիչ տանիք։ գայիր։ Ասեց, 5 տանիք։ միավոր, 5 միավոր Հա? վաստակեցիք դուք, Ինչ ենք 5 միավոր։ Պաշտպանում, հա, հեղինակային իրավունք։ Հայարփ, իսկ դուք եփող, թափող աղջիկ եք։ Ոչ շատ։ Տները հավաքող, որտեվ երկու հարցին շատ հստակ պատասխանեցիք։ Եփել, թափել, սարդոստայն։ Շատ լավ է, շատ լավ։ Այս հարուդը բորշի սարքել։ չունենք։ Կարեն ջան, ես վստահ եմ, որ դուք էլ տան տղա եք։ Այո, այո։ Բայց զգացեք ձեզ տաղավարում, ոչ թե տանը։ Այդ անհանգստությունը չեմ զգում ձեր մեջ։ Իմ Տանը մեջ հանգիստ Չէ։ ես, էլի, այստեղ պետք է։ Ես հասկացել եմ, որ ավելի հանգիստ, ավելի արդյունավետ եմ։ Ես վստահում եմ Իսկ ձեզ։ հիմա մեզ արդյունավետություն ա պետք։ Կարեն, Մեկ րոպեն սկսված է։ Մի վայրկյան։ Ավտոբուս որ նստում ես, ինչ ես գնում։ Ուղե։ Ուղևորություն։ Չէ, ուղե։ Վարձ։ Չէ, ինչ ես տալիս։ Ուղետոմս։ Այո, այո, ճիշտ է։ Փոքր է։ Տոմս։ Ճիշտ է։ Կաթնամթերքից, որ ինքը շատ քաղցր։ Քաղցր յոգուրտ։ Չէ, որ էս ինչ է։ Քաղցր Լիմոնը ինչ է։ Լիմ կիտրոն։ Ինչ է։ Համ ունի։ Համը։ Քաղցր։ Խառնվում ես։ Թթվասեր։ Այո, մի գնացինք, խառնվիր, գնացինք։ հանգիստ։ Ինչ են քշում բանը, սառույցի վրա, բանում։ Սահնակ։ Լիժան։ Չէ, բանի վրա հրապարակում։ Չմուշկ։ Այո, ճիշտ է, ճիշտ է, հրապարակում բանում։ Չմուշկ։ Էս ի՞նչն է, տուկ տուկ։ Մի ցույց տվեք ձեր վրա։ Լավ, լավ։ Զարկերակ։ Հայտի անցանք, լավ։ Անցանք, անցանք։ Նոր ունենք, մենք իրար ինչ ենք։ Ծանոթ։ Չէ, լավ, ըհեն, նոր եւ Հին ընկեր։ Ճիշտ է, ճիշտ է։ Ահա։ Ինչ որ մի բան եմ քեզ ինչ անում։ Նկարագրել։ Ապրես։ Ճիշտ է, բրավո։ Չէ, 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 չեք կարող անցնել մյուս քարտին, դուք այնտեղ բառ եք բաց թողել եւ Ինչ մի եմ բառ ասել, հուշել եք։ Կարեն, դուք զարկերակը ժեստով ցույց տվեցիք, դա մասնագիտական է, ներելի է, բայց ինչ արած մեր խաղի կանոններում ներում, բեկում չկա, ինչպես ասում են, Այո։ բայց դուք վաստակեցիք 5 միավոր եւ ամփոփեցիք առաջին փուլը։ Ես ձեզ շնորհավորում եմ, շատ լավ փուլ ստացվեց։ Ես հիմա կհնչեցնեմ արդյունքները եւ դուք կուրախանաք։ Ոմանք կտխրեն, բայց կուրախանաք։ 21-16 հաշվով հաղթում են Հայարփին եւ Լուիզը։ Առ այժմ։ Շատ ված։ Ծափահարեք։ Բայց չէ։ Այդ ձեզնից ինչ։ Հա լավ, դե հաղթել եք էլի։ Բայց երկու փուլ ունենք դեռ Դե առջևում հա, եւ հաստատ։ ունենք եզրափակիչ փուլ, այսինքն ընդհանուր 3 փուլ ունենք, այնպես որ կարող եք Դեռ գալ, հա, հավասարվել, այո։ անցնել։ Իհարկե։ Կարևորը մարտական տրամադրվելն է։ Իսկ մենք գնանք երկրորդ փուլ։ Մենք երկրորդ փուլում ենք, առաջին փուլը շատ հետաքրքիր պայքար էր, շատ ապրեք։ Երկրորդ փուլը ավելի բարդ է, ես ձեզ ասեմ, այդքան բառեր չեք կարող օգտագործել։ Դե ինչ, միանգամից կանոններին անցնենք, ձեզ համար պարզ կդառնա։ Մասնակիցներից յուրաքանչյուրն իր թիմակցին պետք է մեկ բառով հուշի քարտի վրա գրված բառը։ Եթե հաջողվի, թիմը կստանա 5 միավոր։ Եթե չհաջողվի, խաղի իրավունքն անցնում է հաջորդ թիմին։ Մյուս թիմի մասնակիցը կարող է ավելացնել եւս մեկ հուշող բառ, որպեսզի իր թիմակիցը կարողանա գուշակել։ Եթե հաջողվում է, նրանց թիմը ստանում է 4 միավոր։ Եթե չի հաջողվում, խաղի իրավունքը կրկին անցնում է հաջորդ թիմին։ Այսպես 4 անգամ, եւ ամեն անգամ միավորների քանակը նվազում է։ Պարզ է։ Այո։ Դե խորհուրդ եմ տալիս հենց առաջինից գուշակեք, որ 5 միավոր վաստակեք։ Մենք կսկսենք խաղը չհաղթող թիմից, Հռիփսիմե կամ ձեզնից, կամ Կարենից։ Որոշեք, ով է ուզում մեկ բառով բացատրել։ Ես վերցնեմ։ Վերցրու։ Խնդրեմ։ Այգում, բայց սխալ եմ ներողություն։ Դե, Հա, մի րոպե, ոչինչ հա, մի լավ, ասեք, Արսեն, քարտը դրեք։ ներողություն, Դուք ասել եք այգում։ Բայց կապ ունի դրա հետ։ Ոչ ոք Չէ, չի չէ, պետք է, խնդրում եմ, ոչ ոք։ Ուղղակի պատասխան պետք է հնչի։ Ես, եթե, չգիտեմ, Զբոսանք։ ոչ։ Լուիզա, խնդրեմ մեկ բառով։ Իրանց եմ օգնում։ Հնչեցված բառերը կարող եք Այգում, զբոսանք, Ահա։ այգում, Չէ։ զբոսանք։ Ահա։ Մի բառ պետք է Մեկ բառ կարաս ավելացրու։ ասես դու։ Դե մի հատ ավելացրու, Լուիզ։ Այդ քո երկրորդ ասած բառի կեսը ու Չէ, տեն Չես կարող ասես, էլի հասկանում ես։ Դուք պատմեցիք ձեր կյանքը, խաղը, քարտը, Դա փոխան։ զբոսաշրջիկներ։ այո։ Այո, եւ միավորը գնում է Կարենեսին, որովհետեւ դուք խաղի կանոններից դուրս գործեցիք։ Ես ամեն ինչ արեցի, որ դուք այդպես չգործեք։ Արդար է, Լուիզա։ ճիշտ է ասում։ Կարեն, ես ձեզ շնորհավորում եմ։ Հակառակորդ հաղթողի թիմի դիրքով։ խաղի, սխալ խաղի պատճառով դուք վաստակեցիք 4 միավոր։ Շնորհավորում եմ ձեզ։ Հայարփի, խնդրում եմ կարդացեք բառը։ Այո։ Դուք մի կարդացեք, խնդրում եմ, Ռիփսիմե։ Կարող է աչքը ընկնի միամիտ։ Դա նույնպես։ Մեկ բառով։ Հրապարակի Ֆանտաններ։ Շատրվան։ Ճիշտ է։ Շնորհավորում ենք։ Տեսեք ինչ շուտ հետ բերեցիք։ Չէ, լավ է։ Լավն է, միանգամից լավն է, Ռիփսիմե, հերթը ձերն է։ Մեկ բառով ձեր խաղընկերոջը բացատրեք։ Գնացինք։ Մեկ բառով, խնդրում եմ, ավելորդություններ, կանոններից դուրս բաներ, խնդրում եմ չանել։ Բառը, ասա, իսկ Ավելի հեշտ ասա։ բառ է։ Ավելի հեշտ բառ է, քան նախ։ Բառը պետք է։ Ասեք։ Գնդիկներ։ Հա։ Գնդիկներ։ Դեղից։ Գնդիկներ։ Հա։ Գնդիկներ հայերեն պաղպաղակ։ Ոչ, պատասխանը սխալ է, խնդրում եմ Հայրපի, կարդացեք բառը։ Հա, լավն էր։ Ահա։ Հնչեցված բառերը եթե ձեզ պետք են օգտագործեք։ Գնդիկներ։ Այդ գիտենք։ Այդ գնդիկներ։ Լավ բառ է։ Բանը, պերսոնաժի անունն եմ ուզում հիշեմ։ Հենց հիմա ասեք, թե չէ խաղը կանցնի։ Պերսոնաժի անունը։ Ես չեմ կարող ոչ մի Ես էլ չհիշեցի, ես էլ եմ հիշում։ Հենց հիմա, եթե չեք ասում, ինչ-որ բառ անցնում է։ Հենց հիմա։ 1, 2, 3։ Ձյուն։ Դուք բառարմատ եք օգտագործել իրականում։ Ի՞նչն էր։ Ձնեմարդ։ Ձնեմարդ։ Ձնեմարդ, այո, բառարմատ էր օգտագործել, ոչ ոք իրավունք չունի վաստակել միավոր։ Դե ինչ, շարունակենք խաղը, Լուիզա, ամփոփենք այս փուլը։ Լավ։ Կարդացեք բառը և մեկ բառով բացատրեք։ Նկարներ։ Պատկերասրահ։ Ոչ, փոխանցեք խաղաքարտը Կարենին։ Կարեն։ Նկարներ։ Պատկերասրահ։ Մատով։ Վերջ, էլ բառ չօգտագործեք։ Նկարներ։ Պատկերասրահ։ Մատով։ Մատով։ Հենց հիմա Ցուցադրություն։ Ոչ, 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 խնդրում եմ, էլ ոչ մի բառ, Կարեն, ոչ մի բառ։ Լուիզա։ Վերջացել է, չէ, բայց։ Չէ, չի վերջացել, դեռ ունեք մեկ հնարավորություն։ Ես էլ պետք է ասեմ, որ Ցուցասրահ ունենք։ Ձեր վերջին հնարավորությունն է, Լուիզա։ Պատկերասրահ։ Պատկերասրահ։ Նկարներ։ Նկարներ։ Եվ մեկ բառ ավելացրեք։ Դու պետք է ասեիր արդեն։ Ունեք պատասխան։ Մանկապարտեզի։ Ահա, հանդես։ Ոչ։ Ցուցահանդես։ Ապրես։ Ցավոք, ցավոք դուք ասեցիք հանդես, ոչ թե ցուցահանդես։ Երկրորդ փուլը ավարտվեց գրեթե հավասար պայքարում, 5-4 հաշվով հաղթում են Լուիզան և Հայարփին։ Էլի լավ է, ոչ։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 26-20, օգուտ Լուիզային և Հայարփին։ Իսկ մենք գնանք երրորդ փուլ, որտեղ դուք կունենաք ընտրության հնարավորություն։ Ինչ լավ է, չէ՞։ Վայ, ինչ լավ է։ Գնանք երրորդ փուլ։ Երրորդ փուլ, որը նույնպես ունի կանոններ, սիրելի ընկերներ։ Դուք մեր հյուրերից ամենաշատ կանոնները խախտած մարդիկ եք, առանձնանում եք դրանով առայժմ, բայց չենք տխրում, չենք տխրում։ Երրորդ փուլը չունի կանոններ, ով ինչ ուզում անում է։ Կուզեք, չէ, տես լիներ, չի լինելու երբեք այդպես։ Ես հնչեցնեմ երրորդ փուլի կանոնները, ուզում եմ ձեզ ուրախացնել, որ դուք այստեղ ունենալու եք ընտրության հնարավորություն։ Իսկ հիմա շարունակենք։ Յուրաքանչյուր քարտի վրա 4 բառ է։ Մասնակիցը պետք է ընտրի թեման և 1 րոպեում իր թիմակցին բացատրի համապատասխան բառերը, չօգտագործելով բառարմատ կամ թարգմանություն։ Եթե հաջողվում է 1 րոպեում քարտի բոլոր 4 բառերը բացատրել և դեռ ժամանակ է մնում, իրավունք ունի վերցնել հաջորդ քարտը։ Յուրաքանչյուր գուշակած բառը մեկ միավոր է։ Հավես է, չէ՞։ Շատ։ Սկսում է չհաղթող թիմը։ Չհաղթող թիմը ովքեր են։ Մենք։ Բոլորս էլ գիտենք, Կարենը և Հռիփսիմը։ Ձեզնից ով է սկսելու առաջինը, կասեք, Կարենը և Հռիփսիմը։ Ես կարող եմ զիջել իմ տեղը, բայց Չի, լավ։ Դու ես սկսում, Դե ինչ, Հռիփսիմե, ընտրեք թեման։ Ընտրում եմ ստեղծագործություններ։ Դե ինչ, Կարեն, մաղթում եմ ձեզ, չգիտեմ, ամենալավն ու բարին։ 1 րոպեն սկսված է։ Սկսվեց։ Բանը, ի՞նչ ա տիրում, երբ որ խուճապ ա։ Գործն ա մեր, վայ, ով է, Շիրվանզադեն ա Մի րոպե, մի խառն։ Ես ինչի մեջ եմ հիմա։ Դե ինչ, տագնապ, բանը, Ուրիշ ձև։ խառնաշփոթ։ Ուրիշ ձև, ի՞նչն են բեմադրում։ Պիես։ Չէ։ Դե, վայ, տեսարան։ Խառնաշփոթը։ Շիրվանզադեի, Շիրվանզադեն ա, չէ։ Վայ։ Փոխանցի հետո կհիշեմ։ Լավ, բանը, դևի մասին, երբ որ գրող էր, բանը, Մեֆիստոֆելն ա, Մեֆիստոֆելը կա մեջը։ Բանաստեղծությամբ գրած ա։ Լավ, ինչ ենք, արբեցնող ինչ ենք խմում մենք, կարմիր կամ սպիտակ։ Գինի։ Իսկ ինչ ծաղիկներից կա գինի, գործ։ Ինչ ծաղիկներից, գինը։ Էն դաշտային ծաղիկ ա։ Հա, դաշտային ծաղիկ ա։ Չէ, ինչ եմ քեզ տալիս, որ դու բան լինես։ Ղտի, ղուտուտ, ղտի, հա։ Այդ բառին նման է շատ։ Գինին խուտուտ հետ ինչ կապ ունի։ Ստոպ, ստոպ, ավարտվեց։ Ինչի ընտրեցիք այս թեման։ Դե լավ, դժվար բաներ Բայց քաոս, Ֆաուստ, Քաոսը ոնց չկարողացաք բացատրել։ Բայց Ճիշտ եք ասում, Շիրվանզադեն է չնայած գրել քաոսը, ինչի մեջ եմ ես, քաոսի մեջ եմ։ Դե ինչ, շնորհավորում եմ ձեզ, դուք վաստակեցիք 0 միավոր։ Հերթը ձերն է, Լուիզա։ Ինչ թեմա եք ընտրում։ Ֆիլմեր եւ մուլտֆիլմներ։ Օ, ֆիլմեր եւ մուլտֆիլմեր, հրաշալի է։ Ձեր 1 րոպեն սկսված է։ Ալ Պաչինոն, որ խաղում է կույր։ Հա, կնոջ բույրը։ Ճիշտ է, ճիշտ է, շարունակեք։ Ավելի տեմպով։ Ինքը շատ ուրախ։ Այո, բայց ինքը երաժիշտների մասին։ Դա բառը օգտագործել եք, անցեք ուրիշ բառի։ Որ հարց ես տալիս ու պատասխան։ Չէ։ Կարող եք շատ հեշտ բացատրել, շատ արագ։ Հա, բայց հիմա ես լարվում եմ, ճիշտն ասած։ Մի լարվեք։ Ծովի փոքրը ավելի։ Ինչ է հոսում, ինչ է հոսում։ Գետ։ Ահա, դե հարց տուր։ Գետ։ Ֆիլմ։ Բայց տենց ֆիլմ կա։ Գետ։ Ամենահայտնի հարցը աշխարհի։ Աշխարհի ամենահայտնի հարցը։ Երբ որ շատ սենց բան Դուք շատ կտխրեք, որ պատասխան իմանաք ու չեք գուշակել։ Հենց հիմա պատասխանեք, ժամանակը ավարտվում է։ Գետը, ահա, բայց ինչ գետը։ Հոսող։ Ինչու է աղմկում գետը։ Այ դարի հարցը։ Իսկ դուք գիտեք ինչու է աղմկում գետը։ Որ իմանայիք, ասեի, չէ։ Որտեղ փոքր ժամանակվանից լավ չեն դաստիարակել։ Դուք շատ լավ արդյունք գրանցեցիք ձեր հակառակորդներից։ 1-0 հաշվով առայժմ հաղթում եք։ Կարեն, հերթը ձերն է։ Խնդրում եմ, ընտրեք թեման։ Առայժմ չկպնեք խաղաքարտին, բայց ընտրեք թեման։ Անուններ եւ կերպարներ։ Անուններ եւ կերպարներ։ Դուք ունեք 1 րոպե։ Գնացինք։ Անուններ եւ կերպարներ։ Տենց արձան կա մեր բանի վրա է։ Սասունցի Դավիթ։ Չէ, մյուսը էլի տենց։ Հայկ։ Չէ, էլի մյուսը տենց։ Բանի մոտ է, Վերնիսաժի մոտ։ Վերնիսաժի մոտ։ Հա։ Էլի տենց արձան է, ինչի արձանն է։ Ասեք։ Йո, գնա, բան, տենց մեր հին, Նժդե, չէ։ Սասունցի Դավթի մյուսը։ Տղմուտ գետ, 451 Լավ, թվական։ ջութակահար է։ Բանը, Ուրիշ Ասա, ասեցի, լավ։ Պագանինի։ Չէ, մի րոպե, էստի հանգիստ է։ Այն արձանը անցի ուրիշ։ Էլի իտալական ինչ որ տենց։ Պագանինի, բանը, վիրտուոզ ջութակահար, մաստրո։ Լավ, էսի անցանք։ Գրողներից Փոքրիկ Իշխանը ո՞վ ա գրել։ Դե Սենտ-Էքզյուպերի։ Այն որ ամենադեմից, չէ, ամենադեմից տենց պիեսներից էլի մեկը կարդում ենք, էլի տիպ արտադիր պիտի կարդալ։ Շեքսպիր։ Չէ, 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 էլի տենց գրող է։ Դե դրա նման։ Ուրիշ բառ, վերջինը։ Նայ, Ինչ գրող, ինչ է։ Ստոպ, ստոպ։ Ուսանող Վարդան Մամիկոնյան։ Դե չես հիշում ես Վերնիսաժի արձանը մեր, Վարդան Մամիկոնյան։ 451 թիվը ասեցինք, ինչ, մնում էր ասել բարոյական հաղթանակ և երևի դուք կգուշակեք, բայց չորոշում չէ։ Ես ուզում եմ ուրիշ ձև բացատրեմ, ժող։ Հիմա գիտելիքով որ բացատրում եմ, հետաքրքիր չի։ Գաբրիել Գարսիա Կերպարային եմ բացատրում, ժողի։ Տարվա մենություն։ Դե լավ, դե լավ, դե լավ։ Դուք այս անգամ նույնպես 0 վաստակեցիք։ Հայարփի ջան, ձեր հերթն է, ընտրեք թեման։ Ես կարող եմ իմ թիմակցին հարցնել, Լուիզա, որը կնախընտրես, քանի որ դու ես գուշակելու։ Ֆիլմերը, անունները, թե ֆիլմեր, ուրեմն ես կընտրեմ ֆիլմեր։ Ֆիլմեր և մուլտֆիլմեր։ Շատ լավ։ Ֆիլմերը, փորձենք։ Ես ձեզ մաղթում եմ լավ խաղ։ Շնորհակալություն։ Եվ 1 րոպեն սկսված է։ Այո։ Այս վերջում որ բանի մասին էր, պայթյունի մասին էր, ատոմնի բոմբայի կինոն, 3 ժամանոց, մեր սիրելի դերասաններից, հաշ Թոմաս Շելբի դերասանն է խաղում։ Ահա, բանը, հա, գիտեմ, նայել եմ, բայց չեմ հիշում վերնագիրը։ Հիշողության խնդիր։ Միջուկային զենք որ։ Հա, գիտեմ։ Անցնեմ առաջ։ Լավ, անցնենք առաջ։ Close անգլերենով բացելը ոնց է։ Open։ Open Meyer։ Open։ Open, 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 hi։ Աղոթի հելը, աղոթի, առաջի բառ։ Open hi։ Հայ։ Մեր։ Բնակարանը բաղկացած է ինչերից, հիմա 1, 2, 3-ը, չէ՞։ Սեն։ 1, 2, 3, քանի եղավ 3, 4, 3։ 3 սենյակ։ Չէ, մի հատ ավել։ հետո։ 4 սենյակ։ Ապրես։ Բանը, որ ծնվում է երեխեն, սենց մուլտիկը, սենց հանում են, բանը, Ստոպ։ Ստոպ, չգուշակեցիք։ 0 միավոր։ Ձեր հերթը, դուք վաստակեցիք 2 Չեմ միավոր։ հավատում, որ հայմերը տեսան։ Օպենհայմերը շատ զվարճալի է հնչում։ Դե ինչ, շարունակենք։ Չեմ հիշում ես վերնագրերը։ Կարող եք ձեր ընկերոջ հետ շփվել, հասկանալ ինչ թեմա է պետք Ես չգիտեի դրա որ ձեր մասին։ զրոն Ֆիլմեր և Կարեն ջան։ մուլտֆիլմեր։ Ինչ ֆիլմեր և մուլտֆիլմեր։ Այո։ Ֆիլմեր և մուլտֆիլմեր։ Շատ լավ։ Հենց դա։ Հենց դա։ Դե Գնացինք։ Ռիփսիմե, հավաքվեք։ Լարեք ձեր ուղեղը, 1 րոպեն սկսված է։ Հին ֆիլմ է, Արարատը ի՞նչ է։ Սար, լեռ։ Ահա։ Մեր Շատ։ Հա, լեռներ։ Իմ սիրտը լեռներ։ Չէ, չէ։ Չէ, շատ լեռների հակառակը ասա։ Լեռների երկրորդը, որ ասեցիր, ի՞նչ է։ Սար։ Ահա։ Մեր սար, սար, հա, ֆիլմը։ Հա։ Հա։ Նայ։ Մենք ենք ու մեր սարերը։ Հա, Ճիշտ է, վայ, Կարեն, շատ ժամանակ է սա։ Հալելույա։ 11-ից ավել կին, կնոջ հակառակը, կին։ Չեք կարող շարունակել, դուք 10 բառը օգտագործել եք, շարունակեք, շարունակեք, շարունակեք։ Տենց է։ Գնաց Էս Օսկարակիր կինոն էս տարվա, որ հայերը նկարվել են մեր Վաչեն։ Որ հաղթեցին Օսկար տարան։ Ես չեմ իմանում։ Վայ, վայ, ինչ աբսուրդ, ոնց թե չէ։ Հավատալի։ Ես ուրիշ աշխարհից եմ երևի, բայց Ես նորմալ է։ Ասել ես, անդադ ասել են։ Ինչ եմ Նստած ասել։ կլինի։ Լավ, անցեք մյուս բառին։ Լավ, ուրեմն կապույտ չէ, իմ պիջակը ինչ գույնի է։ Գույն բառը օգտագործել եք, Ռիփսիմե։ Ոչ, դուք են ինձ ուշադիր եք։ Խնդրում եմ, խնդրում եմ, այն մեր Լավ, Օսկարակիր, ավարտվեց։ ստոպ, ժամանակը ավարտվել է, անորա։ Դուք վաստակեցիք մի միավոր, շնորհավորում եմ ձեզ։ Ունեք 2 0 և 1։ Այսինքն դուք ունեք 0 0 1։ Այստեղ։ Բայց կուզեիք 100 ունենալ, չէ՞, Ռիփսիմե։ Դուք շատ եք կանոնները խախտում, Ռիփսիմե, շատ, Բայց աբսուրդ։ Շատ եմ խախտում, այո։ Գույն բառը խաղացող ես դու ուշադիր։ Ախր ինքը տանը շատ լավ էր երգում։ Ինքը տանը լավ էր երգում, եկավ ստեղ լարվեց ժյուրի։ Շատ եմ լարվում։ Շնորհավորում ենք ձեզ, դուք արդեն ունեք մեկ միավոր, Լուիզա։ Անուններ, կերպարներ, թե ֆիլմ, մուլտֆիլմ։ Ֆիլմ սիրում եմ ես դե։ Դե եկեք։ Փորձեմ։ Կարող եմ այստեղ տակից անել։ Չէ, չէ, Հա, լավ։ Մեկ րոպեն սկսված է, Լուիզա։ Գնաց։ Ոյ, կարող եմ փոխել։ Ոչ, շարունակեք։ Որ խորտակվեց մեծ Տիտանիկ։ Ճիշտ է։ Ապրես։ Ասա, ով է ավելի գեղեցիկ, ինչին ես նայում։ Հայլի, հայլի։ Ճիշտ է, բրավո, բրավո։ Բրավո։ Լսի, տենց բան կա, ինքը կարծեմ շան մասին է, ու Խաչիկով։ տենց, գիտես, բան կա, ոճ կա երգի, տա, Շան մասին։ Ռոքսի։ Չէ, Ռո, ռոբոտ։ չէ, ճիշտ ես ասել։ Ռոքսին։ Ահա, հա, ամենաճիշտ եք։ Ռոքսա։ Հանի մի հատ տար։ Ռոք։ Արտուր Աբրամը ինչ սպորտաձևի։ Ռոքս։ Արտուր Աբրամը ինչ սպորտաձևի։ Բոքս։ Ահա, հիշեք, ֆիլմ։ Բոքսի մասին։ Շատ հեշտ է։ Բայց ես Լավ, առաջինը կարող եք բացատրել, ինձ թվում է շատ հեշտ կարող եք Բալբո, բացատրել։ բալբո, ինչ բալբո։ Չեմ կարող։ Հայարփի այդ ոչ է երաժշտական, Ռոք։ չէ։ Չէ, Ռոք, հա, ռոք։ Ռոբոտ։ Շատ խնդրել է, ռոք։ Ռոբոտ։ Թեհրան 43։ Կարելի է ռոքի։ Պարամ, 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 պարամ։ Որ սերիալներ Ռոքի։ լինեն, Երեխեք, մենք հանճարեղ ենք։ Թեհրան 43 ֆիլմներ, բայց կարող եք շատ արագ մեր հարևան երկրի մայրաքաղաքը ու Թեհրան։ Բալզակյան տարիքից մի քանի տարի վերև, օրինակ կարող եք ասել։ Կարենի տարիքի։ Դե ինչ, դե ինչ, դե ինչ, դե ինչ, դուք երկու միավոր վաստակեցիք, Տիտանիկը հեշտ էր, Հետս հայելին շատ լավ ներկայացնում բացատրեցիք, Կարեն, հերթը ձերն է։ Ընտրեք թեման։ Լավ, եկեք նույն ֆիլմեր, մուլտֆիլմեր։ Ֆիլմեր և մուլտֆիլմեր։ Այո, գնացինք։ Մեկ րոպեն սկսված է։ Գնացինք։ Այն որ մնջախաղային մասկա դեմքին, դա հայտնի ֆիլմ է։ Շատ հայտնի ֆիլմ է։ Դեմքին Դերասանի անունը հիշում եք։ գրին կա։ Ա, Ջոկեր։ Այո, ճիշտ է, շարունակեք։ Այն որ խալու վրա թռնում է, ո՞վ է թռնում։ Ալադին։ Ճիշտ է, ճիշտ է։ Այն մնացածը ոնց որ ես չեմ։ Ասա, դու գիտես, Ինչ որ ձևով բացատրեք ամեն դեպքում։ Այն որ մութ չի, ի՞նչ է։ Խավար։ Խավարասեր, Խավարի խավարի գանձերը, խավարի ուժեղները։ Հս կանգնած ասենց։ Չէ, ցույց մի տվեք, Ես քո ի՞նչն Ստражи Галактики, Չէ, տղամարդի, Ստражи տղամարդը Галактики։ կնոջ ի՞նչն է պետք։ Իրա ի՞նչն է, դու իմ ի՞նչն ես։ Թիկնապահը, Բա խավարի հայերեն ի՞նչ է։ Հայերեն Ուժը։ մի հատ լավ բառ կա։ Տղամարդը միավոր։ կնոջ ի՞նչն է։ Անգլուխ, Խավարի անգլուխը նկատի ունեք։ խավարի ասպետ։ Ապրես։ Ճիշտ է, շարունակեք։ If-ը հայերեն դե չեն կարող, չէ՞, ես։ Արդեն ասել եք, if-ը եթե, if նշանակում է եթե։ Չեմ կարող ասեմ։ Եթե դու Ստոպ, սիրում ես։ ժամանակը Եթե ավարտվեց։ բոլորը, այդ ո՞ր Եթե ֆիլմն է։ բոլորը։ Եթե բոլորը Միքայել Պողոսյանն է Չեք տեսել շատ։ Միքայելը, Այո, այո, ես իրեն շատ եմ սիրում։ Շատ տաղանդ։ Բայց կարողացաք միավորներ վաստակել, այս անգամ լավ էր, 3 միավոր վաստակեցիք, շնորհավորում եմ ձեզ։ Հայարփի, ընտրեք թեման։ Անուններ եւ կերպարներ, փորձենք։ Շատ լավ։ 45 րոպեն։ Հրաշալի է։ Ձեզ համար հերիք է։ Այո, իհարկե։ Սկսված։ Գնաց։ Երկար քթով։ Բուրատինո։ Ճիշտ է։ Բան, ծառերը, բան, այդ ստեղծագործությունը ով ա գրել, Աշնան արևը։ Չէ, սխալ է։ Չէ, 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 սխալ է, խառնեցի, շարունակեք, շարունակեք։ Երգիչ է։ Լա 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 լա, այս սենց են հին բայց մեծ տարիքով է։ Գոհար Գասպարյան։ Չէ, տղամարդ։ Գոհար Գասպարյան։ Երգերից ասա, որ հասկանանք։ Զարթնիր, լաո, մեր։ Լա, այ տենց մարդ էր այն ժամանակ։ Լև Լեշենկո։ Մեր ամենահայտնի։ Ափսոս, շարունակենք, Լավ, նկարիչ։ Նկարիչ։ Պիկասո։ Չէ, մյուսը էլի հայտնի։ Այվազովսկի։ Չէ, Պիկասոյի նման հայտնի։ Բացատրեք, տեսքից կարող եք տեսքը բացատրել։ Այդպես ինքը իր ականջը չէր, չէ՞։ Չէ, չէ։ Միշտ խառնում Այդ Վան Գոգն էր։ Վան Գոգի ականջը չէր։ Շարունակենք։ Բանը։ Բեղլու էր, բեղլու, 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 բեղերով, բեղերով։ Հա, սենց, էսի։ Ստոպ։ Ստոպի ժամանակ ասվեց, Դալին ուղղակի այնտեղ մի պրոբլեմ եղավ, դուք ցույց եք տվել, բեղերը ցույց եք տվել։ Դե ինչ, դուք վաստակեցիք մեկ միավոր, որովհետև ժեստով ցույց էր տվել Հայարփին, ցավոք Դալին։ Ամփոփենք երրորդ փուլի արդյունքները։ 6-4 հաշվով հաղթում են Հայարփին եւ Լուիզան։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 32-24, օգուտ Լուիզայի եւ Հայարփի։ Լավ էր։ Մենք գնում ենք եզրափակիչ, ընկերներ։ Հիմա պետք է որոշենք թիմերից ովքեր են մասնակցում եզրափակչին, ամեն թիմից մեկական մասնակից։ Լուիզա, Հայարփի, ով ձեր թիմից կմասնակցի եզրափակչին։ Անենք, հա, խաղը խաղանք։ Քար մկրատ թուղթ որոշեք, խնդրեմ։ Որպեսզի ճիշտ լինի, ազնիվ։ Մեկից, այո։ Մեկից։ Իհարկե մեկից, մեկից։ Գնաց։ Օ, հաղթեց Լուիզան, Լուիզա։ Կարող եմ ես հաղթել, բայց Կարող եք, ինչ ուզում եք, կարող եք։ Ուզում եմ, գնում ես, դու ես գնում։ Շնորհավորում ենք այս բարեհոգության համար, Լուիզա, դուք շատ բարի եք, ապրեք շատ։ Հայարփի, շնորհավորում եմ, դուք ֆինալում եք, Ես սենց ուրախ եմ, եզրափակչում եք։ շատ էի ուզում մասնակցել։ Կարեն եւ Հռիփսիմե։ Դուք մասնակցես։ Ուզում եք աղջիկների մենամարտ տեսնել, Կարեն։ Չէ, կարանք ընտրենք հիմա ինձ Այնտեղ աղջիկ։ արագ պետք է պատասխանել։ Հա? Պետք է արագ չէ՞։ Դու, Ռիփսան, Այո, դու, այո։ դու պատասխան։ Ես ուզում եմ դուք լինեք։ Իրար Դու դեմ։ եղել ես։ Ռիփսիմե, կուզեք դուք Հա, մասնակցել։ ես կուզեմ, բայց շատ է։ Վերջնական է։ Վերջնական է։ Հայարփին, Հայարփին եւ Ռիփսիմեն շատ հայկական գեղեցիկ անուններով կմասնակցեն մեր եզրափակչին։ Գնանք եզրափակիչ, տեսնենք, թե ինչպես է ավարտվում խաղի վերջնահաշիվը։ Այո։ Ես վստահում եմ Հայարփին եւ Ռիփսիմեին։ Մաղթեք լավ բաներ, իսկ մենք գնանք եզրափակիչ։ Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնի երկու դերասանուհի կմրցեն եզրափակչում։ Մոտ ընկերներ, հարազատ մարդիկ, ովքեր այսօր չեն ուզենա միասին գնալ տուն։ Հաշիվը բավականին մոտ է, միավորները գրեթե հավասար են, մի փոքր տարբերությամբ, այնպես որ դեռ պարզ չի ով կդառնա հաղթող։ Հիմա պետք է որոշենք ով է սկսում եզրափակիչը։ Ձեր սիրած քար մկրատ թուղթ խաղի շնորհիվ կամ հաղթողը կարող է որոշել ով է սկսում։ Չիկա, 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 չիկա։ Հաղթեցիր։ Հաղթողը Ու կարող ես որոշում որոշել, է։ իհարկե։ Իհարկե դու ես սկսում։ Օ, ինչպես երևում որ ձեզ շատ է սիրում, Շատ, Ռիփսիմեն։ հա։ Ես Այո։ հնչեցնեմ եզրափակչի կանոնները եւ սկսենք։ Մեկ հարց, 7 վայրկյան, 3 պատասխան։ Մասնակիցներից յուրաքանչյուրի համար հնչելու է 5 հարց, որոնցից յուրաքանչյուրին պետք է տալ 3 պատասխան 7 վայրկյանում։ Ամեն հարցին 3 ճիշտ պատասխան տվող թիմը կվաստակի 3 միավոր։ Դե ինչ, սկսեցինք։ Թվարկիր 3 իր, որ անհրաժեշտ են ծովափում։ Ակնոց, գլխարկ, սրբիչ։ Ճիշտ է։ Թվարկիր 3 քաղաք Հայաստանում։ Գյումրի, Կապան, Երևան։ Ճիշտ է։ Թվարկիր կորիզավոր 3 պտուղ։ Ծիրան, դեղձ, վիշնյա, բալ։ Ճիշտ է, ես ամեն դեպքում համարում եմ սա ճիշտ պատասխան, ոխ, բալ ուզեց սիրտս։ բայց բալը թանկ է։ Երթամ քեզ համար բուբլիկ բերեմ այս դեպքում։ Էշտամ քեզի համար խնձոր բերեմ։ Խնձոր, բեր, բեր։ Գնացինք։ Թվարկիր երեք գոյական, որ վերջանում են կ տառով։ Կ, Ստոպ, ժամանակը ավարտվեց։ Դանակ, սենյակ, դարակ։ Դարակ։ Եվ վերջին հարցը։ Այո։ Ուշադրություն, շատ կարևոր հարց։ Այո։ Թվարկիր Հովհաննես Թումանյանի երեք ստեղծագործություն։ Շունն ու կատուն, Ամբան Հուրի, Բարեկենդան։ Ճիշտ է։ Այո։ Շնորհավորում եմ ձեզ, դուք վաստակեցիք 12 միավոր։ Շատ ապրեք։ Այո։ Ռիփսիմե հերթը ձերն է։ Լարեք ձեր ուշադրությունը, գնացինք։ Թվարկիր երեք իր, որ կարելի է գտնել կնոջ պայուսակում։ Շրթներկ, հայելի, հեռախոս։ Ճիշտ է, կարելի է գտնել հեռախոս, ինչու ոչ, ինչու ոչ։ Այո։ Թվարկիր երեք մարզ Հայաստանում։ Գեղարքունիք, Կոտայք եւ Երևան, չէ, Գեղարքունիք, Կոտայք եւ Սյունիք։ Ճիշտ է, հասցրեցիք։ Սենց մի կերպ հասցրեցիք, բայց հասցրեցիք։ Թվարկիր երեք գոյական, որ վերջանում են ն տառով։ Պարան, վարան, չգիտեմ, բանան եւ Եվ վերջ։ Ափսոս, Դժվար էր, չէ՞, այս Դժվար էր, այո։ Շարունակում ենք։ Թվարկիր երեք անցանկալի գործողություն գրադարանում։ Աղմկել, գիրք պատռել եւ ուտել խմել։ Ճիշտ է, ճիշտ է, բրավո։ Երևաց որ դուք գրադարանում հաճախ եք լինում։ Վերջին հարցը հնչեցնենք։ Թվարկիր հայկական երեք վեպ։ Վեպ, վեպ։ Սպասեք, վեպը, սա վեպը ո՞րն է։ Գևորգ Մարզպետունի, օրինակ։ Ավարտվեց եզրափակիչը, 12-9 հաշվով հաղթեց Հայարփին։ Իսկ ընդհանուր խաղի հաշիվն է 44-33։ Եկեք ծափարենք Արժանին, Լուիզան եւ Հայարփին։ Բրավո, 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 շատ ապրեք, որ եկաք, հուսով եմ այլ կերպ ամբողջ օրը կխաղաք աշխատանքից հետո կամ առաջ, մի օր էլ մեզ կհրավիրեք, բայց դուք այստեղից ձեռնունայն չեք գնում, հաղթող թիմ։ Այո։ Այլ կերպ ընկերության կողմից դուք ունեք նվերներ։ Բայց քանի որ մեր հաղորդումը բացառիկ է իր տեսակով, մենք նաև պարտվողին ենք տալիս նվերներ։ Թե չգիտեք, ագրեսիաս միանում։ Այո, ես զգացի ինչ-որ սուր կտրող ծակող գործիք է հայտնվել։ Այո։ Ես էլ ձեզ հրաժեշտ եմ տալիս, սիրելի հեռուստադիտող։ Այլ կերպն էր եթերում։ Այլ կերպ ասած, այն խաղը, որ ընկերներով հավաքվում եք, ուրախ զվարթ խաղում եք, հետո դառնում եք իրար թշնամիներ ու գնում եք, բաժանվում եք իրարից։ Ես գիտեմ, որ Beatles խմբի մասնակիցները այլ կերպի պատճառով բաժանվել են իրարից։ Իսկ ձեզ հետ Տարոն Իսպիրյանն էր, որ ամեն շաբաթ թիթիզ շորեր է հագնում։ Ես ձեզ շատ եմ սիրում, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։